Արդեն երրորդ օրն է ՊԱԿ-ում Արցախը Հայաստանին կապող լաչինի միջանցքը ավելի քան 1100 արցախցի ըստ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի այս պահին զրկված է տուն վերադառնալու հնարավորությունից, նրանցից 270-ը երեխաներ են։ Առավոտյան Սյունիքի կողմում կուտակված մեքենաների վարորդների մի մասը որոշել է շարժվել փակված հատվածի ուղղությամբ եւ խաղաղապահներից պահանջել, որ բացեն ճանապարհը։ Արցախի տեղեկատվական շտաբից հայտնել են, որ Ադրբեջանի կողմից ճանապարհի եւ գազամատակարարման արգելափակման հետևանքով Արցախում առաջացել է բենզինի դիզվառելիքի հեղուկ եւ սեղմված գազի պակաս։ Կառավարությունը տնտեսվարողների հետ պայմանավորվածություն է ձեռք բերել անցնելու խնայողական ռեժիմի։ Լցակայաններում վառելիք առաջնահերթ կտրամադրեն շտաբ օգնության ծառայությանը, հասարակական տրանսպորտին եւ հատուկ ծառայություններին։ Արցախի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից էլ հայտնել են, որ գազատարի փակվելու պատճառով դեկտեմբերի 14-ից ժամանակավորապես կդադարեցվեն այն ուսումնական հաստատությունների պարապմունքները, որոնք ջեռուցվում են գազով։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, որով կոչ է անում առանց նախապայմանների վերականգնել Լեռնային Ղարաբաղի մուտքն ու մատակարարումները, հարգելով այնտեղի բնակչության իրավունքները։ Եվրամիությունից նույնպես հայտարարություն են տարածել, որով միությունը կոչ է անում Ադրբեջանի իշխանություններին ապահովել միջանցքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության։ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսն էլ հայտարարել է, որ Լաչինի միջանցքի փակումը լուրջ հումանիտար հետևանքներ ունի եւ հետ է մղում խաղաղության գործընթացը։ Ամերիկյան կողմը կոչ է անում Ադրբեջանի կառավարությանը վերականգնել միջանցքով ազատ տեղաշարժը։ Հայաստանի առողջապահության նախարարությունից հայտնում են, որ նախարար Անահիտ Ավանեսյանը դիմել է առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, ակնկալելով կազմակերպության բարձրաստիճան պաշտոնյաների արագարձականքը Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը փակելու հետևանքով Արցախում հասունացող հումանիտար աղետին։ Հայաստանի ազգային ժողովում այսօր նախաձեռնվել է արտահերթ նիստ Լաչինի միջանցքի փակման հարցով։ Անդիմադիր Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը նիստից առաջ հայտարարել է, որ Հայաստանը պետք է դիմի ընդհանուր ռազմական միջամտության, իսկ ռուս խաղաղապահները ուժ կիրառելու մանդատ ունեն։ Մինչ այդ խորհրդարանում քննարկման է ներկայացվել եկամուտների համատարած հայտարարագրման համակարգի մասին նախագիծը, ֆինանսների նախարարի տեղակալ Արման Պողոսյանը հայտնել է, որ հայտարարագրման համակարգը արտագնա աշխատողների համար հարկային լրացուցիչ բեռ չի ստեղծի։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում են նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։